Baldız diye. Arayla dedim. Arayla sattım. Gına elistet. Gına. Esakam esakam ideal akanes pravenk tam rad. Yes nerve çöre. En ora vor afton sıxir gides çu vor sıx pogu yesem tobe bumperi pogu fare ki era askanves. Yes el çem divadım gına. Te lav de yer. Yel kamaste kamerka yel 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 yel. Jo nasta hopper. Так. Tamnat sav komanay nay vonsen. Գերազանցիկները քշում։ Այս օլդը սոստն է, հա։ Իմ ուշինիկն է։ Ահա։ Լայն կլավոն չելո։ Ուրա։ Դավայ, հիշի, ինչ են կանցը երեք։ Հեսա փորձեմ, նայեք, սկզբից բան ենք անում, խոդին էտի գիտեմ, իմ մոտ կնոպկով է խոդին դնում, բայց դեռ էս ջոգես բանը պետք է ասես վրցնենք, ասես օպա։ Օրո, սպասի Տետրիս մեջ գրեմ։ Այսօր Հովանեսը, Հովանեսը շաունը։ Մի ձեր արա։ Ֆարերը միացրեց ու խոդ տվեց։ Дальше. Кани те, Разник. Разник Габриэлян. Разник Габриэлян. Е, есть че. Разник YouTube каналиков дукек. Е. Кайнек, мы кунем предложения. Высокие ставки, большие, большие выигрыши. Спался кеса. Камац, ага. Всё. Так. Стеглесек. Если мы сейчас уйдем, то мы кани чем спанем, если информация. Да, да, нервер. Промокод. Промокод Разник. Мек, мик. Хэштегов. Румек, пократар. Ուստանանք 10 միլիոն դոլար։ Բայց ինչ պիտի ասեք, ես թերա քանի չա, ասենց եմ վերտելու տար, փորձի նայ ու աշխատում։ Մլից եք արդեն եկավ հետևիցս։ Մլից եք արդեն եկավ, մլից եք։ Ո՜, թռան։ Так, ռեմենը գցել ես։ Բայերքը, ես արդեն ռեմենը գցած եկել եմ։ Բարձա, մի հատ գալիչկա ունես։ Ահա։ Ծամոնը թքել ես։ Ծամոնը միշտ թկած եմ։ Так. Молодец. Бардачок имеешь? Там офичка ли? Бардачок. Бардачок имеешь? Пистолетчика. Шка. Вот марихуана, вот пистолет сахандалем. А я. Багажник имеешь? Тело мело. Че, менак мерац. Все. Ну ты аж че, аж мы че? Че. Лавда. Все, без. Има ручник каши, ты рачи не вра. Так, каши мы. Педалы сахми, тете, блюсумес, тете. Тете, вы есть сейчас? Спаси, спаси. Ուշտիկը կաշում ենք, թետև գազ ենք տալի ու կոնուսը թոգում ենք, թետև Դավայ, այդ ենց, կամանց Ույ զագլողնուց եղավ, եսի են այնցը, որ կոնուսը բան արիր Հեսկի թույ Հա, բան եղար, եսի մինուս կես Հադեպ, կաց առած կոնուս պերվի վրա կեշտամ Նայ, նայ, լավ, լավ, սո, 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 կոնուս, նայ ոնց է անցնում։ Չես կարող նրան անցնել։ Այդ դնում, սո, ինգի վրա քշում ենք։ Մատուրը ինչ ասեն, ճավում որ։ Սենց պրոստը կոնուսեն պետք է չկամ, ճիշտ է։ Հեշտ ու հանգիստ։ Դու պետք է ինձ գարաժ մտնեիր։ Ուրա, ի՞նչ գարաժ։ Ասա գարաժ ու տեսնում։ Մեկը կտրված ես։ Գնա, գնա։ Դրա միջը որ դե կասեցած։ Դե այս մեզ լոլ լոքի։ Մալադեց, կամաց։ Սիգնալ։ Կամաց, զուշ։ Չէ, արդեն բաց։ Так, սիսնայ, ձախ պավարոտնիկը միացնում, ձախ պավարոտնիկը չի աշխատում։ Ոնստի աշխատում է։ Մրիցա, մրիցա։ Մազգուշ, նորմալ է, դու ուչիկ ես։ Արա, էսի Վլադիկն արա։ Ապարնիկս է, հա։ Արա, կամաց չտենա հանգարցինզի։ Գլս պասի կարող ասենք է դրան։ Հանգստացի գազ դուրելը։ Դա գազ ենք տալի, ստեղ կողմս։ Կարմելուս է, կանանչա, գնա։ Ուր ես էտում, ուր ես էտում, ուր ենք մենք իմա էտում, արա անդե բայնի բազը հանգար չէ տաս ընդե Բայնի բազը նուվ տեղա Սենց ուղ էտում ես աչ, բայց դու հանգարց ընդե չէ տաս Ազիք Չէ, հեց իմա բաց տողից արա Ես նորմալ ա, որ պետալի բանը ձերս ա Արա ես լիմիտը լավ աշխատում անքեր, արա Այդ Ռազմիկ ես չեմ կարող կոնտրոլիրել ցարուսեն ծավալությունը բայց այն ֆակտը որ տորմուս չեմ կարող դամ դա ինչ-որ ունի մինա ջոգում ես որ մենք լույս մանդ կանկապենք Օպ ես արդեն թկած ունեմ բաբշե Օպ օպ Ոայ հո Так մինուսիշկա Օֆ դու սալոն Նո իստումա շուշեկը մի 100000 կլինի Так մինուս Արտասովական բանա չէ՞ դիք էս օպա ջան քեզ համար իմ հետ քշելով կապոտը մի 50000 հա Բայ մարալն ու շերբը մի միլիոն դոլար պետք է ստաս։ Ինչ ես անում, արա դե։ Է, չես բան, հեշ բան։ Բայց դեղը դիր ես ավտոն։ Արա իմ սիրած ավտոյս այս, ես հավի հորս ես ավտոնն եմ։ Ես քեզ Lamborghini-ն ասում եմ, ես ավտոն տեղը դիրելը։ Ինչ փորձես։ Լսում ես։ Բավանում, ոչ բան, ի՞նչ փակենալ բանը։ Փորձես, արա։ Ոչ։ Նայ, ստից որ ասես որ ռեսկի գազ տամ, չէ՞։ Այս շուշեն կջի արդեն ինձ թումա։ Է,
Ora. Lăsi încem că da să mără. Hai mă lăsi, să vă se vinzi arte nără. La, lăsăm. Iese men martov că sprava a ta lu. E dramar, lăsi că zi încem asum. O anca baner miere. Hete vițăs. La, la. Ara găsră. Ies mi ce ves aftot. Hanem. Ora, ești părța iranița, ara? Oh, duzeți. Ես ասատված, դու գիժես, ես սաղտոյի ձելեք որ դեի բիճատ ես կրնը դովտեի մետ չէ իր արը Դոյս դու արդեն թկած ունես, այն վա ուզումս մերնեմ ձել չէ պրավա չտամ Կես թլաց Դու միջով կյանքի վերջ պետք է պրավայի գամ, այվա միջով չտաս Դու պրավա չես ստանալու Ոչ մի անգամ, ու հերը դստը չոք չեն դաժը Դե գիտեմ որ Դոմինիկ Տարետան դե ընտեղ պահում ավտոշկան դժվար տերես կանը բանի, բայց թե Բայց թե դու պետք է տաս, դու պարտավոր ես, որտև Ամերիկան տենց զակոն կա, իշկան կարաս Ես կես պարտավոր չեմ տամ, ես կես պարտավոր եմ, սովորասնեմ Իսկ եթե կստանաս պրավան չես տանը, նայ, կոնման անխելք մարդ Տեղերով փոխում ենք Պրատ, թո ես կշեմելի, թո ես կշեմելի, թե ես եմ չէ, սետքի ուչենիկա, ես իրավունք ունեմ Ճիշտա Նայ, միա ծուրպիս բանցտամ, էլի Նայ, ստե գիտես չէ, այսի տերնում ես, ես բանակ ու ասում ես չի մտնեմ Ստեղ աղպեր ես ա բանակում Չպորձես Ինձա ես ուպի աղպեր ես Ոյ շլավա Ատկրոյցի պաժաոստը Ստա մի հատ պաստը Արա դու ինչ գործուն ես իրանց հետ Արա բա մի տեղեք հիվան տղայա Բաց թողեք թողեթա Արի նստի ավտոն ու Որ դա ասեմ ընդե ենք էթում Արա եկզամենանցոնի մարշուտով ենք մենակ էթում Լսար արա Լավ Ինձ թումա պետք է կանգնել Աչքիս գիտես ինչ դու դու 20,000 դոլար չես պրսնի, ավտոն չտը Ես էդի արդեն ջոգը Վարումը Հի ավտոն, բայց սինց էգա, որ չես ասես, ինձ կարին սկասես Բայց մի հատ պլուս կա, գիտես? Ինչ պլուս? Սեղ կալ է յաշնից անել Շատ տակա Ձված է, հա? Ձված է, այա Դե պետք ապցիմիս տելնել, լուբոյի տեղում պետք պլուսներ մանգաս ռազմիջան Հետի իմացի Ու իմացի որ Եթե այսօր չտաս, միսօր էլի կգամ, միսօր չտաս, այն միսօր էլի կգամ, այն միսօր չտաս, էլի կգամ, միջև սաղ ավտոներ չպրսնի քո։ Ես արդեն երկրորդ ավտոները պատրաստ ցխում եմ։ Արա, engine has broken, արա։ Բայ, արա տաքսի են կանչում։ Էլ չի աշխատում ավտոն։ Համա տարածքել է։ Ինչ ես ծիծաղում արա։ Հենա արա։ Սակո պատճառով արա, որ չորելում ենք մնացը։ Տաքսի զանգի։ Արի բանան ուտենք։ Բանանի վախտը արա Արի հետևիցը Սենտրի գորդը, պես ծենիք, պես ինչիվա, ինչ բազա Մեր ավտաշկուլայի բազա Ոտով? Հա բարա, տաքսի չկա Արա, ես Դու հարուստի լակոտ ես, գիտե Ես Ես գիտե Այրուցիկի գարնիկը վիճից ըն բանը, երեխեն Ես, որ ոտով Վազեմ Արիստե արա Ճամփեն չգիտես Ավտոբուս կանգնի կանգնի արա կանգնի Ուրտ եմ ես հասել Ես ավտոբուսներ Այ հովան ես արա Արիս ինչ պատյում էր արա Սա կմերնեմ Ես սանում արա Արա ես իկ կաս չես ինչա Կո պաճարով սաղ քաղաք է Ուէ Ուէ սա կմերնեմ Տաս կրուկ տվի արա Հազիվ արա Դե ինչ Պրավեն կտաս Ձերը սարդվարը Ես ինչքան բան էսօր եղավ, դրանց հետո դու ուզում ես պրավա որ ես կես, տա? Դե բա եպ կտաս պրավեն Ոչ մի անգամ, արա Կգաս, թեորիա ինք քո հետ սովորել, հասկացար Սովորես նոր կգաս, արա Այն որ 800 բիլետ է կարսում, է 800 հայլ 800 800, դե 700 գիտեմ է թե չարա Չգեմ կլխիտ մեջ կմտնի, մի բան թե չէ, բայց կփորձենք Դավայ, մինչ վաղը Հույսով եմ չես գող ու կփոշմանս Կգամ ու դու կփոշմանս Որ ինձ չես տեմ չեմ պրավա Ոնց որ միշտ Հետի գիտեմ որ դու կգաս ու ես կփոշմանը Դե լավ ժողուրդ եկեք վերջացնենք ես որվա սերյան Ինչ ասնեմ որ մենք խաղում ենք Evolve RP առաջի սերվերում Ու հենց ես սերվերում ես ունեմ պրամակոտ որը ձեզ կտա 400,000 դոլար Եթե ուզում եք ես սերիալի շարունակությունը անպայման լայք դրեք ու կիսվեք ես վիդեով ձեր ընկերների հետ Իսկ ձեր հետ է ռազմիկը և հովոն կհանդիպենք մյուս վիդեոներում Հաջողություն